Դերասան հումորիստ Անդրանիկ Հարությունյանն այս տարի կնոջ և երեխաների հետ իր ամառային հանգիստն անցկացրել է Եգիպտոսում։ Արմլու լրատվական եզրույթում դերասանը մանրամասնել է եգիպտոսյան հանգստի մասին։ Իսկ առհասարակ դուք ինչպեսի հանգիստ եք նախընտրում, ավելի պասիվ, ակտիվ, ծով, արև? Բնականաբար եթե ընտանիքի հետ ավելի պասիվ, իսկ եթե ընտանիքներով ավելի ակտիվ։ Անդո, հետաքրքիր է, իսկ որքան գումար ծախսեցիք ձեր ամառային հանգստի վրա? Ոայ, բայց արժի դա ասել։ Իհարկե, ես բոլորին հարցնում եմ։ Մոտավորապես 4000 դոլար։ Իսկ ձեր կինը, երեխաները գոհ էին այս ամառային հանգստից, այլ պահանջներ չկան, միգուցե արդեն հայաստանյան որևէ մի հետաքրքիր վայրում հանգստանաք ամառվա օրերին։ Միանշանակ ամառվա ընթացքում ազատ օրերին բնականաբար կհանգստանանք ծննդավայրում, տանը, իսկ ինչ վերաբերում է ինչ որ դուրսը, դե միշտ ոնց որ դուրս գնում էինք 9-րդ մասի հանգստանալ հիմնական։ Այսօրի մարշեցինք ես դուրս գանք էլ։ Չէ, պարզապես շատ գողացին եք դոսը,